Tankagin hayenakisner, mayr hayrenikum ospyurkum aprogh khuyer yev yeghpayner. Uzum em dzes dimel hertakan karevor kochov. Septemberi 27-in Ադրբեջանի, Թուրքիայի եւ միջազգային ահաբեկչության կողմից Արցախի եւ հայ ժողովրդի դեմ սանձար ձեռված լայնածավալ պատերազմը շարունակվում է. Պաշտպանության բանակը այդ ընթացքում շարունակում է հերոսաբար դիմադրել և ուժգին հակահարվածներ հասցնել թշնամուն, պատճառելով նրա մարդկային և զինտեխնիկայի ահռելի կորուստներ։ Մարտերի ընթացքում իրենց լավագույնս են դրսևորում Մայր Հայաստանից և Սփյուռքից ժամանած մեր հայրենակիցները։ Հատուկ ուզում եմ ընդգծել հայրենիքի պաշտպանության գործում մեզ ներդրում ունեցած և պատերազմական հարուստ փորձ ունեցող մեր մարտական ընկերների մասնակցությունը, ինչպես նաև ժանկետային մեր հերոս երիտասարդների։ Մենք տեսնում ենք նաև Ռուսաստանի Դաշնության և միջազգային հանրության ակտիվ ջանքերը պատերազմական գործողությունների դադարեցման ուղղությամբ և բարձր ընդգծում այդ առաքելությունը։ Եվ գիտեք, վերջերս երակողմ ձևաչափով տեղի ունեցել հանդիպում Մոսկվայում Ռուսաստանի նախագահի նախաձեռնությամբ և հայտարարություն է կատարվել գոնե հումանիտար հրադադարի հետ կապված և հետագայում վերսկսել բանակցությունները։ Բայց ինչ է տեղ ունեցել։ Հակառակորդը հակառակը օգտվելու առիթից արդեն այդ հայտարարության հաջորդ օրվանից սկսել է ավելի հուժկու մարտական գործողություններ համարյա ճակատի ամբողջ երկյանքով, մանավանդ հարավային ուղությամբ։ Եվ հակառակորդին հաջողվել է ինչ որտեղ մխրճվել, ինչ որտեղ ունենալ առավելություններ և օր-օրի ճակատը տեղափոխել ավելի խորը տարածքներ։ Հասկանում ենք, որ հակառակորդին ստիպել զինադադար ունենք ընդամենը մի ճանապարհ՝ պարտադրել զինադադար։ Մենք կողմ ենք առանց նախապայմանների սկսել մեր համանհումանիտար ստանձնած առաքելության առումով պատասխանատվությունը և հետագայում շարունակել բանակցությունները խաղաղ ճանապարհով լուծելու ուղղությամբ, չնայած արդեն իսկ անհնարին է խաղաղ ճանապարհով, բայց ուշ չէ։ Չնայած նորից եմ նշում, հակառակորդը ընտրել է այդ ճանապարհ, ընտրել է ոչ թե Ղարաբաղյան խնդրի լուծման ճանապարհը, այլ բնաջնջելու առաջին հերթին արցախայությունը, հետո հաջողության դեպքում նաև Հայաստանը։ Այդ ձեռագիրը մենք տեսնում ենք, մանավանդ կողմերը, որոնք շահագրգռված են։ Մենք ավելի ծանր ժամանակներ ենք ունեցել 92-94 թվականին, երբ պատմարտական գործողություններ են ընթանում Գանձասարի իմատություններում, Ասկերանի, Մարտունու, Հադրութի և այլն։ Մեզ հաջողվել է հաղթել, որովհետև հավատում էինք հաղթանակին։ Այսօր էլ հավատում ենք, որ հաղթելու ենք։ Մենք պետք է համախմբվել, մենք պետք է միավորվել և ամենակարևորը մասնակցել մարտական գործողություններին։ Ակնկալում եմ իմ եղբայրների ակտիվ մասնակցությունը, Սփյուռքում ապրող Ղարաբաղցիների, Հայաստանում ապրող մեր եղբայրներին։ Օրհասական պահն է այսօր հայրենիքը պահելու և չպահելու, պատվով ապրելու, փոխարենը անպատիվ ապրելու իրավունքից հրաժարվելու։ Մենք պետք է պատվով շարունակենք ապրել։ Դրա համար կոչ եմ անում ոչ միայն նյութական, շատ կարևոր է շնորհակալություն բոլորիդ, նաև ֆիզիկական ձեր մասնակցությունը։ Մենք դրա կարիքը զգում ենք։